Aslında okuyorum mesela hukuk yeteri. Aslında Karasu. Ապրել ես այդ քան եւ երկել ես բոլորը գիտեն բայց որ կարող ես դեռ ավելին երկել եւ ավելին ասել իհարկե դա ոչ թե հերոսություն է այլ պարզապես զեկույց ես ինձ պետք է զեկուցեմ ինչի համար գիտեք պետք է զեկուցեմ որ ես պատրաստ եմ շարունակելու իմ երկչական գործունեությունը Կենթանի լեգենդ, իր արվեստը տենց եմ ես հասկանում։ Ես ուղղակի շատ սիրում եմ Ռուբեն Մաթևոսյանին, մեր մեծ ժողովրդական արտիստն է։ Շատ մեծ արժանիքներ ունի եւ շատ բոլորը ժողովուրդն է շատ սիրում իրեն, այնպես որ այս տարիքում ցանկացել եմ որ ներկա լինեմ, դե պատկերացրեք արդեն։ Իրա երգերը հավանում եմ շատ, շատ լավ է երգում։ Մենք շատ սիրում ենք վարպետին, շնորհավորում ենք, թող ինքը երկար ապրի, որ մենք էլ ապրենք։ Ոչ ոք չի կարող փոխանին։ Ինքն եղբորս ընկերն աղել նա ժամանակին, շատ հաճելի աղել նա լսելը։ Ինչքան էլ ուզում է լավ երգեն, Ռուբեն Մաթևոսյանը մնում է Ռուբեն Մաթևոսյան։